Ձեզ բարեկամներ, եթերում նորից գդիկ շոուն է, այսօրվա թեման լեկտի անեկդոտն է, մի խոսքով, գնացինք առաջ. Արա մեկը վերցում է, ոպշը մի ֆուր մանդանին տանում է Ռուսաստան ծախում, պրծանում է, արա սմելա եսքան ծախիմ էլի ասմանը պուծ վեկալում տանում սաունը քրում է, Ամա դուքս ավեկալը մնում եթում են սաունայով հյուրանոցով գուլյատ են անում ծախսել, որ եսի ծախսում է խմում, հարպում, անջկվում ու ծախսան, որ անում է, վրեն առավոտ է լմտենում է ջեմերը թապ, թատարդ, ես պուծը մեկը ոպշը միատ հերավոր գյուղերից մեկում ալնում, ենց շերը միլիոնը տալի, ալը ոնց կայմը լիքը մարդիկ կանարը, մետ ծարիտը չի կարում էլի բաստողի ջրերը, որը հլում մեկի դուրը ծեցումը ոպշը մսմը բարձ Այս ընգերը ոպշմ ամերիկայի թալուց ալում ես մի ընգեր ասմ աղբեր, ասմ ամերիկայի սետում, ասմ կեզ իմ մեկի համարը կտա, ասմ չիշտ է բեսմ թանգ է ուզում, բայց գիտես ինչ պրիատնյա ծծում ասմ է, նատուրի ոչ մի կոպեք չխնես, կեր 10,000 դոլար էր տեմ նետ որից հետք ունեմ էլի, ասմա հարջչկը, տալիս եմ նատ է որից հետք ունեմ, ասմա կեր 10,000 դոլար էր տեմ նետ պացից հետք ունեմ, ասմա հլարի, այդ հումա լուսամութը բարգունը բացումա բան, Սմը լսի, որ ես պուցելն էր, ես սաղ ամերիկանի մկլն էր արդեն։ Սմը տղամարդումոտ չաղության, փորի մետության ստադյաները բաժանվում են իրեք ետապի։ Առաջի ետապ էնը, որ վերևից նայումը կլիրը կիսատատենում։ Արա այդ ասիր միատ անեկդոտը ես իշը, ոպշում երկու ունգեր, մեկը բես սամթ նիհար, մեկը բես սամթ չաղ, այդհում են ոպշում աղջիկ ծծսնելու, այդհում են ես նիհարը ոպշում ծծսնում պրծնումը, ես չաղ ընգերն է գալի, փորով դեպ տակը բան չի երևում, սկսում է ծծսնել մեկի գորումը, արա գագու ասմը հը, ասմը արա մեկ-մեկ աշկտ քիսն է հելը տես ու գլխարատ չի անում ես ագարտին։ Ես սմախպ է ջոգում ես գազարա, չէ թանք ուտեն։ Լավ չէ սարա ես լուչը սովիս մերնեմ, ես է ինքնասիրություն ունեմ։ Ես նորդարվը գիշերը մեկը ոպշում կնգան ծածսնելուց ալնում, մեկը տունը մարդը մտնում, Նստում են, ասմը գիդր չէ ապեր, առաջինը ձեր տուն եմ մտել, առաջի տեղնա, որ մտնում եմ, առ ասմ այդ ծավտանը վրազը տվորն էր, ես էլ նոր էլ առաջի տեղն էի մտնում էլ, էրկու տեղ կար մտնելու։ Երկու պարավիրարդ կնիկ նատ ծծա, միջև ես ուզում էի ասեի, ան հարմ մարա ճոգ եմ պերանս արդեն։ Ես մարդը կնգն ասմա, այ կնիկ էտ ուր ես էթում էր ժամին, ես կնիկը վրում ասմա, որ ասմ լևի եմ գնում կհավատաս, ասմա ախի չեմ հավատա, Ես կնիկը մտնում ատուն մարդը ասմ աղջի ես ինչ ավիճակը տասմ է, այդ իշ գոր գրոց էր պածես դա ասմը, լսի այմ աղջ չգիտեմ ասմը, պածես դում ով էր ում բերանը ժաշտալի նաղդի մի քանի կաթիլ է դին վրա անգավ։
Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն։